Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Ադրբեջանի զինված ուժերը հերթական անգամ կոպտերին խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ին ընդունված եռակողմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղում հաստատված հրադադարի ռեժիմը սույն թվականի հունիսի 27-ի լույս 28-ի գիշերվա ժամը 1:30-ից սկսած տարբեր զինատեսակներից կրակ են բացել Արցախի Հանրապետության տարածքի ուղղությամբ, որի հետևանքով զոհվել են մեր 4 հայրենակից։ Ադրբեջանի կողմից Արցախի լիակատար շրջափակման պայմաններում հրետանային միջոցների և անօթաչու թուչող սարքերի կիրառմամբ Արցախի Հանրապետության քաղաքացիների այս հերթական սպանությունը վկայում է, որ այդ հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը, անտեսելով միջազգային հեղինակավոր կառույցների կոչերն ու որոշումները, խաղաղության և երկխոսության կեղծ օրակարգերով սկողված, ցեղասպանական գործողություններով ձգտում է ռազմական, քաղաքական, տնտեսական գործիքակազմերի կիրառմամբ հասնել իր հիմնական նպատակին՝ Արցախի վերջնական հայաթափմանը։ Ուշագրավ և հատկանշական է, որ Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի պարբերաբար իրականացվող խախտումների այս նոր միջադեպը նախորդ դեպքերին համանման նույնպես արձանագրվել է այն ժամանակ, երբ ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական քարտուղարի միջնորդությամբ Վաշինգտոնում տեղի են ունենում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հերթական բանակցությունները, հայ-ադրբեջանական հակամարտության խաղաղ կարգավորման հարցերի շուրջը։ Դա անշուշտ ևս մեկ անգամ վկայում ու հաստատում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ տեղի ունեցող այս բանակցությունները նույնպես իրականում ոչ այլ ինչ են, քան տարածաշրջանում տևական խաղաղության ու կայունության հաստատման մթնոլորտի ձևավորման նմանակում, իբր թե միջազգային ջանքերի համատեքստում։ Խորապես անհանգստացած առկա վտանգավոր իրողությամբ Արցախի Հանրապետության ժողովրդի անունից դիմում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին, կարեկցանքի հայտարարություններից, հորդորներից և խորհուրդներից զատ ձեռնարկել կոնկրետ գործնական քայլեր, մասնավորապես պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, զսպելով նրա ագրեսիվ նկարտումները։ Համոզված ենք, որ երկակի ստանդարտներով գործելավոճը ավելի է ոգևորում Ադրբեջանին, նրան դարձնելով սանձարձակ և անվերահսկելի։ Ռուսաստանի Դաշնությանը խաղաղապահ առաքելության շրջանակում առավել կոշտ միջոցներով կասեցնել Ադրբեջանի հակամարտկային ցեղասպան գործողությունները։ Վաշինգտոնյան բանակցություններում Հայաստանի Հանրապետության պատվիրակությանը անհապաղ դադարեցնել մեկնարկած բանակցությունները մինչև Արցախի հետ շփման գծում և Հայաստանի Հանրապետության սահմաններում լիակատար հրադադարի հաստատումը և այն պահպանելու փաստաթղթային երաշխիքների տրամադրումը։ Հակառակ պարագայում բանակցությունների շարունակումը կնշանակի ադրբեջանական կողմի ագրեսիվ պահվասքի խրախուսում և միջազգային մակարդակով արտոնություն։ Մեր խոնարհումը բերելով հանուն հայրենիքի իրենց կյանքը նվիրաբերած մեր 4 նահատակների հիշատակին, պատրաստական ենք շարունակելու նրանց սուրբ գործը։ Շնորհակալություն։